այդպիսի վերադարձ մնացած ամեն Ես գիտեք ինչ, ես ամեն ինչ արել եմ։ Մի րոպե սպաս։ Խնդրում եմ չշարունակեք։ Չէ, կշարունակեմ։ Ցանկություն չունեմ։ Ես կշարունակեմ։ Շարից եք ուշանում, ճիշտ ասած։ Գնացքի իմ խոսելը գնացքի ընթացքը չի կանգնեցնում։ Չէ, չէ։ Խնդրում եմ լսեք։ Մենք մրցաշարից ենք ուշանում շախմատային, թե չէ մենք հենց տեսանք, տես կիջնենք, բայց քանի որ մեր ժամերը հաշված են, պարտություն գնացել, դրա համար մնացել։ Շատ լավ։ Բայց քանի որ ես ձեզ լսեցի, դուք էլ ինձ պետք է լսեք։ Մենք ամեն ինչ արել ենք, որ դուք Արցախում, Ղարաբաղում ապրեք։ Եվ 2023 թվականին այդ դուք էիք, որ մեղադրում էիք ինձ, որ այս սահմանները փակել են, որ ժողովուրդը չգա Արցախ, Ղարաբաղից ժողովուրդը չգա Հայաստան։ Եվ ինձնից պահանջում էիք, որ սահմանները բացեն, եւ ասում էիք, որ հատուկ փակել է, որ Ղարաբաղից ժողովուրդը չգնա։ Հիմա եկել եք ստեղ, ասում եք, վայ, բա մենք ուզում ենք վերադառնայինք։ Բա մենք Հայաստանի քաղաքացիների աշխատած միլիարդներ ենք ծախսել, որ դուք այնտեղ մնաք։ Բա ինչի՞ չեք մնա։ Ես ձեզ հետ կխոսամ տենց։ Ես տենց կխոսամ ձեզ հետ տենց։ Ու այս քարտեզի մասին տենց քամահրանքով չխոսաք։ Որևէ մեկը, որևէ մեկը, որևէ մեկը, որևէ մեկը։ Կխոսեմ տենց ձեզ հետ բարձր։ Ուրեմն մյուս անգամ չփորձեք ասեք, որ փախածներով չփորձեք ասեք, որ ես Ղարաբաղ եմ տվել։ Եթե մեկ երկու ղարաբաղցի արցախցի է գտել, ովքեր ձեզ իշխանահաճո զրույցներ են անում, այդ չի նշանակում, որ բոլոր արցախցիները Լսեք, տասնյակ հազարավոր քաղաքացիներ, մեզ չստիպեք, մենք չտանք, մենք շատ ուշանում ենք։ Վերջին կանգառն է։ Տասնյակ հազարավոր քաղաքացիներ, տասնյակ հազարավոր ղարաբաղցիներ այսօր Հայաստանի քաղաքացիություն են ստացել եւ բնակավորվում են Հայաստանում։ Այդ մարդկանց իզուր, իզուր, իզուր մի Մենք մինչև էդ էլ կապույտ անձնագրեր ունենք Հայաստանի Հանրապետության, որը անձնագիր է ու ոչ ճամփորդական փաստաթուղթ։ Այո։ Ի գիտություն ձեզ, մեզ ու Ես գիտեմ ի գիտություն ձեզ, եւ դա Հայաստանի Եթե մարդիկ նորից քաղաքացիություն են վերցնում, դա նշանակում է, որ իրենք ուրիշ ճար չունեն։ Մարդիկ առանց գործ ապրում են, վարձ են տալիս։ Մարդիկ ցանկանում են գոնե չնչին բնակ վարձից օգտվել, ու զուտ դա է պատճառը։ Ոչ թե մարդիկ գտնում են, որ իրենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեն, մի հատ էլ նորից քաղաքացի են։ Լսեք, մարդիկ, ուրեմն ես մենակ մի բան եմ խնդրում ձեզ, մենակ մի բան եմ խնդրում։ Այդ պանդխտության բանը, միտումը պետք է անել, պետք է հանդարտվել, պետք է այս երեխուն պետք չի պանդխտության։ Այս երեխան տունն է ուզում, Հա? սենյակն է ուզում, խաղալիքներն է Ունենա, ունենա։ Իր Արցախն է ուզում, ուզում է իր պապիկի գերեզմանը գնա։ Այդ 1953-ին լեգենդար ժամանակներում Հարգելի, զոհվել է։ Դուք ինձ հետ Շատ լավ։ մի պահվեք, ընդհանրապես։ Այդ երեխան Ես էլ իմացած արցախցիների չեմ, ես ընդհանրապես ուրիշ արցախցի։ Այդ երեխան ապրելու է Հայաստանում։ Երեխան ապրելու է իր Արցախում։ Երեխան ապրելու է Հայաստանում։ Դրանից հետո ով է լինի։ Երեխան ապրելու է Հայաստանում։ Երեխան ապրելու է Հայաստանում։ Եվ իմ խնդրանքն էն է, պետք չի երեխայի մեջ պանդխտության գեն մտցնել։ Ես էլ բան չեմ ասել, մի դուրս եկեք։ Հանգիստ եմ թողնում։ Հանգիստ եմ։ Երեխան ուզում է իր հայրենիքում, որովհետև Այո, հայրենիքը այո։ չի հասկանում միայն Արցախը։ Ինքը Այո։ հասկանում է Արցախ ու Հայաստան միասնական։ Հայաստանի Հանրապետությունն է իր հայրենիքը։ մետրին գումարած են 12000 որը դե Հայաստանի Հանրապետություն։ Հայ ժողովրդի Հայաստանի Հանրապետություն։ Հայաստանի Հանրապետությունն է իր երկիրը։ Ոչինչ, լինում, ստիպված եք, ստիպված եք։